Արևծես հարգելի հայրենակիցներ, եթերում ազգային հայցակարգ հաղորդումն է։ Իմ հյուրերն են այսօր համահայկական ազգային համաձայնություն շարժման հիմնադիր համակարգող հայագետ մշակութաբան Արթուր Արմինը և համահայկական ազգային համաձայնություն շարժման հասարակական նախաձեռնությունների համակարգող միջազգային կարգի սպորտի վարպետ Աշոտ Կոշկակարյան։ Բարևձեզ, պարոնակ։ Բարևձեզ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը։ Սիրով։ Պարոնակ, ընտրությունները, այսպես ասենք, Հայաստանում կայացան, մենք արդեն գիտենք թվերը, և թերևս ամենահուզող փաստը այն է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս ընտրություններին հավաքեց 53.52%, այսինքն նորից կազմեց մեծամասնություն և իրավունք ստացավ միանձնյա ձևավորել կառավարությունը։ Արդյոք սպասելի էր նման արդյունքը և ինչ է կարծում։ Այդպես իսկապես ժողովրդի կամ արտահայտություններ, թե այստեղ դեր խաղացին դրա կեղծիքները, թերևս սկսեն ձեզնից կարևորագույն։ Շատ բանի։ Նախ և առաջ ընտրություններ չկայացան, կայացան ինչպես միշտ, բայց այս անգամ ավելի սարսափելի մասշտաբների հասնող կեղծարարություններով և լցոնումներով, ուրեմն սարքած ընտրություններ տեղամասերում։ Եվ բազմաթիվ շրջաններում լույսը հանկարծակի մարեց, և ինչն է զավեշտալին, որ մեկ է հանկարծակի ռուսական կողմը հանդես է գալիս, ասում է, գիտեք ինչ, Վրաստանով եկող հոսանքի հետ կապված խնդիրներ և այլևում, այն դեպքում երբ որ կարծեսաց մենք ենք Վրաստանի հոսանք տալու, չկա այդ տենց բան, սա մեկ, հենց այդ րոպեին պետք է, հա, այդ որում խոշոր քաղաքներում մարեց լույսը։ Այո, նմանապես։ Ուրեմն ովքեր որ գիտեն կոնկրետ ժամկետը, այդտեղ կարծես ես միանգամից վերցնում եւ դնում են իրենց արդեն նախորդ պատրաստի, ուրեմն այդ դուփերը ցուցակներով եւ այլն։ Եվ փաստորեն նույնիսկ չես կարող ճշտես ցուցակի հետ, որտեղ կա մարդու ազգանուն եւ ստորագրություն, բայց ծրարի վրա եւ կոնտրաթերտիկի վրա չկա այդ մարդու ոչ անուն ազգանունը, ոչ կոդավորված համար, ոչ ծրարի վրա, ոչ քվեաթերթիկի վրա չկա, որ համեմատես ցուցակի հետ։ Սա ստեղծում է շատ հեշտություն, որպեսզի ես Ռաստվա, այսպես ասած, ես կեղծարարությունը կատարվի։ Ավելացնեմ նաև հետաքրքիր մի բան, որ դե բոլորս կարծեմ միջև առոտ նստած նայում ենք այդ ամեն ինչը։ Զարմանալին հետևյալն է, ուրեմն 210 տեղամասերից, ուրեմն ինֆորմացիա չկար, չէին տալիս ԿՀՎ-ը, ԿՀՎ-ն չէր հայտարարում, մի խոսքով, այդ կենտրոնականը չէր հրապարակում, իսկ հեռուստատեսությամբ տեսնում ենք բոլորը կա, այդ 200 չկա, սա հետաքրքիր դիտարկում է, և միայն 6:45 հանկարծ այդ թվերը հայտնվեցին, նայում ես այդ տեղամասերը միջին չափսի տեղամասեր են, կարող ենք միջինացնել 500 հոգեի յուրաքանչյուրը, միտեղ 1000, միտեղ 800, միտեղ 400 եւ այլն, միջին ասենք 5-600։ 5-600 մարդու հաշվարկը կատարելու համար այնտեղ կա 2009 տեղամաս, որ բառացիորեն 2 ժամ հետո տեղեկատվություն տվեց, հա, թվային։ Իսկ սրանք մնացել են միջի 6:45 եւ ուրեմն այդքան ուշացումով նոր այդքան բարձր էլի հաշվելը։ Ուրեմն տալիս են այդ տեղեկատվությունը։ Դա նույնպես ցույց է տալիս, որ նկարչությունը, ինչպես մենք նախորդ համահայկական ազգային համաձայնությունը բազմից հայտարարել է, որ լինելու է նկարչություն, և ուրեմն այդ թվերը պետք է կարծես հարմարեցնել ըստ իրենց ուրեմն պայմանավորվածության կամ տերերի պայմանավորվածության այս ամեն ինչով։ Փաստորեն սա զանգվածային այլանդակություններ, ընտրություններ չէր։ Նույնիսկ իդեք հիշեցնում են առաջին ընտրությունները 96 թվից հետո, հա, որ կոպիտ Ազգին Սարգսյանից մեզ ուզեք 100% բանեկը, սա էր հիշեցնում, իմիջիալից նույն ձևի միտք հնչել էր իրենց նախորդական քարտեզարշավի ժամանակ, որ մտքներից հանեք, ոչ մեկ ձեզ իշխանություն չի տա։ Հիմա հետաքրքիրն է, որ օրինակ այս Վանեցյանի կուսակցությունը չէր կարող այդքան ձայն հավաքել, Բարգավաճ Հայաստանը չէր կարող այդքան քիչ ձայն հավաքել, ստեղ արդեն կարծես ես լուրջ խնդիրներ կա, և ամենակարևոր հարցը այդ ձեր հարցի մեջ կա, շատ կարևոր հարցը, լուսինիք, հարցը հետևյալն է, ով է հետևում կանգնած պապան, այսպես ասած, որ Հայաստանում անպայման Նիկոլը անցնի,
Այդտեղ շատ հետեր հարց է, որովհետև իսկապես մենք գիտենք, որ ես ամբողջ համակարգը ռուսական, այսպես ասենք, չէ, այսպես կոչված նախկինների օրոք է ձևավորվել, եւ այնտեղ շատ են մարդիկ, որոնք այդ նախկինների հետ շատ ծեր կապեր ունեն։ Ես շարունակեմ, ուրեմն նայեք, Նիկոլա հայտարարեց, որ դեռ կա փաստաթուղթ, որ ինքը հենց պիտի ստորագրի ու կստորագրի։ Մենք դա գիտենք։ Ադրբեջանական կողմը ասում է, որ Կարսի պայմանագիրը պետք է ունենա իր շարունակությունը։ Ճիշտ է։ Ուրեմն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդ թվում Ղարաբաղը Ադրբեջանի կազմ, Հայաստանը պետք է հայտարարի։ Սա Նիկոլի վրա է, այսինքն Մավերը դեռ չի վերջացրել իր գործը եւ ռուս-թուրքական բարեկամությունը, որպես այդպեսին, իսկ դա պատահական չի, փաստորեն Բոսֆոր Դարդանելը փակելու հետ կապված Թուրքիայի հետ խնդիր ունի։ Հարավային հոսքը, որտեղ կարծես ամբողջ ուժգնությամբ հա այդ գազը ռուսական գնում է թելի վրա կանգնած, այս շահերը ռուսական կա, եւ ուրեմն այդ հարաբերություններում նաեւ գույցում ունի Ադրբեջանը, այսօրվա Ալիևյան իշխանությունը ամբողջովին չի ուզում կուլ գնալ Էրդողանյան իշխանությանը, դրա համար երկու հատ միջանցք է ուզում, որ Նախիջևանը ամբողջովին չգնի թուրքական ազդեցության տակ, դրա համար դա պետք է ռուսներին նմանապես պետք է։ Սա այս պարագայում հլը դեռ կան երկու, գուցե 3, ուրեմն խաղաղության պայմանագիր, հաշտության պայմանագիր, այսպես բաներ դեռ կան, որոնք պետք է ստորագրի, ովը կստորագրի, նրան անցկացրեցին։ Այստեղ հստակ երևում է ռուսական կայսրության հետքը, եւ երկու ակսիոմա ասենք։ Առաջի ակսիոման հետեւյալն է. Եթե Հայաստանի ամբողջ բնական հարստությունները եւ դրանց շահագործումը, ինչպես նաեւ ռազմավարական նշանակության, տնտեսական, բացառիկ նշանակության միավորները կապի համակարգ, ուրեմն երկաթուղային համակարգ, ատոմակայան, գազ, հոսանք եւ այլ եւ այլ, դրանք բոլորը ռուսական ընկերությունների սեփականություններ են, հա, մի մասը մենաշնորային, այնակ դա նշանակում է, որ մենք սուվերեն, ոչ թե սուվերեն պետություն չենք, մենք ռուսական անկլավ ենք։ Սա ակսիոմ եւ դրանից, եւ նրանք ամեն ինչը ցիլուն ձեւով պարտադրում են։ Սա ակսիոմ 1, քանի որ որևէ երկրում, Հայաստանում կլի թե Սոմալիում, եթե ռազմավարական նշանակության միավոր տնտեսական միավորները այդ պետության ձեռքում չեն, այլ կտնվում են օտար երկրի անկերությունների ձեռքում, նշանակում է քաղաքական օրակարգը նրանց դրածուններն են լինում, եւ այդ երկիրը չունի սուվերենություն։ Սա ակսիոմ 1։ Ակսիոմ համար 2։ Նիկոլ Փաշինյան կոչված անհեթեթ երևույթը, որը պատերազմը տանուլ տվեց, կապիտուլյանտ է, որը 5000 զոհ տվեց, 10000 վիրավոր, այս ամեն ինչը անելուց հետո ինչպես կարա մնա իշխանության, ինչպես կարա Սերժիկյան, հա, Քոչարյանական, օլիգարխիկ է սահկլանը, սուսուփուս էս շնիկի նման սրանք չկարանա սրանից ձերբ ազատվի, ամբողջ գեներալները ոտքի կանգնեն ու չկարանա սրանից ձերբ ազատվեն, ով է ախպեր սրա հետևը, որ չկարանան։ Ուրեմն ակսիոմ համար 2-րդ, քանի որ գալիս ենք ակսիոմ համար առաջինի, որ Հայաստանը սուվերեն պետություն չի, այլ ռուսական անկլավ է տնտեսական եւ ռազմական բոլոր պարամետրերով, ապա աշխատում է նաեւ ակսիոմ 2-րդը, որ Նիկոլ Փաշինյանի հետևում կանգնած է ռուսական կայսրություն, եւ նրանք են նրան սատարում, որպիսի ինչ որ դեռ չի հասցրել այս դավաճանը անի, պետք է դեռ անելիք ունի անելու։ Մնացած որից է մեկը Ռիչերանի ստորագրեր, այնինչ որ սա արեց նոյեմբերի 9-ի հայտարարությունը, մյուսը, ապա նա արեց, ոչ մեկ ռիսկ չեր անի, եւ շարունակելու է անել։ Ահա դրա համար էս ամբողջ կեղծարությունները, ահա թե ով է այդ ամեն ինչի հետևում կանգնած, եւ ահա թե ինչու մենք ստացանք այս այլանդակությունը որպես այդպես։ Պարոն Կոշկակարյան, տեսեք, սովորաբար Հայաստանի քաղաքական դաշտում ամենադեպս այդպես էր ներկայացվում հիմնական ընդդիմադիր ուժը Ռոբերտ Քոչարյանը, որ ռուսամետ է, Ռոբերտ Քոչարյանը, եւ շատերին թվում է, որ Ռուսաստանի համակրանքը շատ Ռոբերտ Քոչարյանի կողմն է, բայց երբ պարոն Արթուր Արմինը բերեց այդ փաստերը, ձեր կարծիքով իսկապես այստեղ ռուսական հետք է նկատվում, եւ մի հետաքրքիր փաստ էլ էս ընտրությունների հետ կապված, որ աննախադեպ քանակ այդ կուսակցությունները, փաստացի մենք հիմա տեսանք եւ համոզվեցինք, որ այդ կուսակցությունները ընդամենը ձայն փոշիացնելու համար էին, այսինքն ինձ թվում է այդ կուսակցությունները անգամ չէին էլ պատրաստվում այդ անձուակ շեմը հաղթահարել, իրեն գիտեին էլ որ չէ
դելու իրենց դրված էր կոնկրետ առաջադրանք եւ իրենք այդ առաջադրանքը կատարեցին պարզապես փոշիացրին ձայն դարձին երևի ռոպե ու կես հետո կպատասխանեմ ցանկաց մորանամ իշացի ես կուզեի նաեւ իմ առաջի հարցի հետ կապված իմ մտորումներն ասի այն ինչ որ ասեց Արտուր Արմինը մենք դա ընդունենք որպես աքսիոմա ու արդեն երկար ժամանակ է ասում ենք որ այս ընտրությունները ի սկզբանե կանխորոշված են մեկ այս ընտրությունների նման ընտրություն ոչ միայն Հայաստանը այլ ընդհանրապես երկրագունդը չի տեսել սա երկու Երորդը կհիշեք հենց այս ստուդիայից ես սրանից գնով երևի երկու շաբաթ առաջ կամ երեք չեմ կարող հիմա տեղաբերեմ ես ասացի նրանք ովքեր որ մասնակցում են մեր կոչարած բոյկոտի ակցիային մի մասը պատրելով մի մասը չմասնակցելով խնդրում եմ մինչև ժամը 2-ը անեք ձեր ընտրությունները որտեղ 2-ից հետո խնդիրներ են լինելու։ Այսօր մենք եկանք դրան, որ 2-ից հետո համատարած հովարային անջատումների 90-ական թվականների եկան։ Հիմա կասեք, որտեղից գիտեի, թե որտեղից չեմ կարող ասել։ Նույնն էլ ասում էի, ինչ կարգի այդ մի միլիոնից ավել, որ վերագրել են Հայաստանին, որ այսքան ընտրող ունեն։ Մենք գիտենք, որ դա չունի 578000։ Դե մենք ասում ենք, որ եթե այդքան ընտրող ունենք, նշանակում է Հայաստանում այսօր ապրում է 3 միլիոն ու կեսից ավել ժողովուրդ, ինչը չի համապատասխանում ոչ մի կերպ, ոչ իրանց հաշվետվություններին, ոչ պետական ստատու պրավլենի հաշվի, այսինքն սա բերված գրված 400000 բաների անձնագրերի մասին ասում էին հիմա տեսեք ինչքան ձայն են բաշխել իրար մեջ այդ երեք կուսակցությունները կլոր մի միլիոնից մի քիչ ավել 200000 այսինքն այսօր ամբողջ Հայաստանով մեկ իմ հաշվարկներով 200000-ից ավել մարդ ընտրության չի մասնակցել այն մնացածը Ոնց մեր յասքանչ Ռեմբրանդը նկարում էր, տենց էր նկարելա։ Պատահական չի, որ նշեց Սարուկյանի կուսակցությունը։ Սարուկյանի կուսակցությունը ինչքանով էլ նա կախված լինի ինչ-որ մի տեղից կամ չլինի, ինքը իր ստաբիլ 15% ձայնը ունի Հայաստանում, որպես տնտեսական կուսակցություն։ Կուսակցություն, որը պայքարում է տնտեսությունը լավացնելու համար։ Այնտեղ ես քաղաքական ոչ մի նոտկաներ չեմ տեսնում, ձայներ չեմ տեսնում։ Ներողություն, ես այսօր մի տեղ կարդացի, որ դրա վրա մեծապես ազդել է նաև Նաիրա Զոհրաբյանի եւ Գևոր Պետրոսյանի դուրս գալը։ Ոչ, այդ կուսակցության վրա ոչ մեկի դուրս գալն ու ներս գալը չի ազդել։ 25000 աշխատատեղ ունի եւ 25000 տանիք է պահվում։ Այս կուսակցությունը աշխատում է հատուկ իր գաղափարական օգնականները ուրիշ են, բայց մի անվան շուրջ։ Դա Գագիկ Ծառուկյանն է։ Մարդ, որը ինքն իրեն սարքել է ու սարքել է որպես ինքը, ես ճիշտն ասեմ, էլի ոչ թե դրա համար, որ անձամբ նորմալ գործարար ինքն է իրեն սարքել, ինքը ոչ մեկից ոչ ման չի խլել, եթե ասեմ, որ ճիշտ լինի, ես չլինի, որ ես պաշտպանում եմ, բայց նաև չեմ ուզում վատ ցեղ շփոթել։ Հիմա այն հարցին, թե ինչ է արել Ռուսաստանը։ Ես մի փոքր տարբեր եմ մտածում այդ առումով։ Ուրեմն Բիսմարկն էր կարծեմ ասել, որ եթե ժողովրդից կախված լինի ընտրություններով ղեկավարը ընդունելը, նրան թույլ չէին տա, որ ժողովուրդը մասնակցեր այդ ընտրություններին, այսպես էլ կա։ Եվ երկրորդը, Ռուսաստանի գործնեությունը այսօր հայաց, ես ինքս ռուսական կրթություն ունեմ, ես սովետի ժամանակ եմ մեծացել, սովետի լավագույն բաներից օգտվել եմ, եւ ռուսազգը երբեք չեմ ասոցացնում ռուսական այսօրվա բարձրաստիճան պաշտոնյաներին։ Այդ պաշտոնյաները ոչ մի առնչություն չունեն իրենց ազգի հետ։ Իրանք անգամ գնում են հակառակ իրենց բնակիչների ապրողների շահերի, գնում են
զուտ օլիգարխիայի եւ տրանսատլանտիկ կորպորացիաների կանչով, որի անդամ են նաեւ դրանք։ Հենց գումարները, որ տեսնեք, որտեղ են դրված, կհասկանաք ինչի մասն է խոսքը։ Ինչ կատարվեց Փաշինյանի հետ, ես մի քիչ այլ կարծիք ունեմ, Փաշինյանը Ռուսաստանի դրածոն չէր, բայց ահա Փաշինյանը այն անձնավորությունն էր, որի ձեռքով այս 4 կառավարիչները պետք է որոշակի զիջումներ անեին կամ հանձնեին որոշակի հողեր եւ այլ եւ այլ։ Բայց քանի որ Փաշինյանը այն որ ասում է ուտել բան ախորժակը գալիս է ուտելու ժամանակ, այդ ժամանակ հասկացավ, թե իրան ինչ պաշտոն են ձեռնվել, նա մոռացավ ամեն ինչ եւ այսօր ինքը պատրաստ է լինել ավելի հավատարիմ ռուսական անկլավին, ռուսական օլիգարխիային, ու ինքը ավելի ձեռնատու է այդ առումով, որտեղ Քոչարյանը շատ թեկիչ մեկ-մեկ չի ասելու ձև ունի, նա որոշակի պետական ասել, գովքը չեմ անում, հավատացեք, ես ազգայնական եմ, այդ բոլորն էլ իմ համար 0 են, 0.1% են կազմում որպես արժեք հայկական։ Ես ասում եմ իրականությունը, որը ասել եմ նաև մինչև ես, և տոկոսներ էլ եմ դաժե ասել, Արա Գրիգորյանի մոտ տոկոսները գրված է, ում ինչքան է տրվելու, շատ փոքր սխալմունքներով, փոքր տոկոսի, կարող եք նայել, վերցնել։ Ես այս ընտրությունների մասին տեղի ու շատ ավե, որ համահայկական ազգային համաձայնությունը չի մասնակցել այս կեղտոտ ազգադավ խաղերին, շատ լավ է, մենք թողեցինք դաշտը, մի անգամ էլ եմ ասել, որ գոնը ժողովուրդը հասկանա, իսկ ժողովուրդը ես ձեզ հիմա մի բան էլ կնշեմ, հասկանա ովքեր են սրանք, այդ 51-65, չգիտեմ ինչ սևեր, չգիտեմ ովքեր, հարյուրավոր կուսակցություններ ստեղծեցին, որ այս դաշտը, մեր դաշտը խեղդեն, նույնիսկ մեր անունով դաշինք էլ սարքեցին, ինչ ասես արեցին, տեսան, որ մենք չկանք, հանգստացան, և սկսվեց իրար մեջ խլվարդոցը, խլվարդոցը սկսվեց, բաժանումները կատարեցին, դուք ամբողջ ազգաբնակության հարցն եմ, դուք ասում էիք, ոչ հինն ենք ուզում, ոչ էլ ես ներկան, ուզում ենք նոր ապագան, նոր ապագան չստացակ, ավելի շուտ ստացակ նոր ապագան հին ու այսօրվանով սինթեզը համեմված, Քոչարյան, Սերժ և Փաշինյան, ուրիշ ոչ մի ուշ չկա, սիմբոլիկա էր գրել, ուրեմն մի հատ ավելացում ասում, ուրջ գումարած մահկանց, բայց վերջի հաշվով չէ, որ դա Մուկուչյանի նկարչությունն է, Մուկուչյանը պայմանական սիմվոլիկ առումով, վերջի հաշվով այդ համակարգի նկարչությունը ցույց տվեց։ Ես հիմա ավարտում եմ իմ խոսքը, երկար չեմ խոսելու, որովհետև ես ամեն ինչը ծիծաղալու կլիներ, ես եթե այսքան տխուր չլիներ, հիմա ես մեր ընդհանրապես բնակչությանն եմ ուղղակի ուզում դիմեմ, որտեվ մի փոքր ուրախալի լուր կա, որը ես պարտավոր եմ ասել, որպես մարդ, որը որ պրագմատիկ հաշվարկ անում և որը որ շատ լավ հասկանում է ինչ է տեղի ունենում ամբողջ աշխարհում, քաղաքական դաշտում եւ այլ եւ այլ, հետաքրքիր են էր, որ ժողովրդի 60-ից 70%-ը իրական չգնաց ընտրությունների, իրանք հիմա բաժանում են 30%-ը, այն ինչ որ մի ժամանակ Արտուր Արմինը ասում էր, ինչի պատճառում ենք չենք մնում, այո, իրանք 70%-ը դեմ էր և հինին և ներկային, և դրա համար իրանք չգնացին ընտրությունների, ովքեր էլ որ գնացին պատրեցին և այլ և այլ այս կարգի, հիմա կոնկրետ եթե մենք սկսենք խոսել, թե ինչ խախտումներ են տեղ ունեցել, ինքան բիրդ, ինքան կեղտոտ, հլը չսկսած պայքարը, խախտումները, ինչքան մենք ենք ստեղից ներկայացել, ես հիմա ուղղակի մի բան ասեմ, որ հեռու չգնանք իմ ընտանիքը, 3 հոգին չեն գնացել ընտրությունների, ես այսօր մտել եմ, պարտավոր էին ցուցակները կախեին, ով անտրե, ով չինտրե եւ այլ եւ այլ, գնացել եմ ոնց հին ցուցակները կային տեղամասային, տենց եկա,
ոչ մի բան չի փոփոխվել։ Հիմա մի հատ բանն էլ կնայենք, բայց ոչ բողոքելը իմաստ ունի։ Հա, կգրենք, ամեն տեղ էլ կգրենք։ Ես հենց առաջի խախտումը մտել եմ ընտրամաս, ասել եմ 50 մետրի տեսքում իրավունք չունեն մեքենաներ կանգնածնել։ Ընտրատարածքը ողողված էր մեքենաներով։ Դիմել եմ հանձնաժողովի նախագահին, դիմել եմ ոստիկանությանը, ոչ մի փոփոխություն։ Դպրոցի մոտ թող գային մի քանի 50 մետր ընկում կայանման խնդիր գոյություն չուներ։ Ես խոսում եմ Շահումյան, Տիչինա փողոցի 105 դպրոցի մասին։ Ամեն ազատ էր և խախտումները հենց սկզբից, հենց իրար վրա քարնետելուց ու մեղադրելուց, մեկը մեկով մեկին մուրճով ախփում, մեկը մեկին պողպատե ես իմ քլունգով ախփում, սրանք սաղ բաներ են, որ եթե նորմալ մարդը արտահայտի, իրան 3 րոպեից կվերցնեն, կտանեն, հասկանում եք, այս սրա մասին է։ Իսկ համատարած խախտումների մասին խոսքել չկա։ Ես օրինակ, եթե Քոչարյան ու Վանեցյանի կուսակցությունները իրանք իրականում մտածում են այս պետությունը իրոք հանել է անդունդից ու սարքել պետություն, դե թող հիմա իրանք էլ հրաժարվեն, հաշվի առնելով որ խարդախությունները արել են։ Հիմա սոցիալցերում էլ շատ այդպիսի կարծիքներ կան, որ եթե իսկապես այդ մարդիկ ձգտում են Հայաստանը փրկել Նիկոլ Աղետից, իրեն կարող են բոլորը հրաժարվել իրենց մանդատներից, եւ այս դեպքում իրավունքի ուժով խորհրդարանը պարզապես չի ձևավորվի, որովհետեւ խորհրդարանում չի լինի ընդդեմադիր ուժ, իսկ ԺՄ չանցածները չեն կարող ընդգրկվել խորհրդարանի կազմում։ Եվ մի տեղ էլ հանդիպեցի մի հետաքրքիր նկատառում, որ այս իրավական նորմը հնարավոր է փոխել հոգուտ քաղաքացիական պայմանագրի, բայց այս դեպքում իրեն հարկավոր կլինի ոչ թե ձայների պարզ մեծամասնությունը, այլ 2/3, այսինքն մոտավորապես 88 մանդատ, որ այս պահին քաղաքացիական պայմանագիրը չունի։ Այսինքն ինչ է ստացվում, հնարավոր է այս չարիքի դեմն առնել, հա, եւ ասեմ, որ այդ հարցը տրվել էր այսօր Մուկուչյանին, Մուկուչյանը ի վերջո պատասխանել էր, որ արդյոք այս դեպքում կնշանակվեն նոր արտահերտ ընտրություններ, ինքը դեռ չի կարող պատասխանել այս հարցին։ Ուրեմն ավելի ճիշտ է, ըստ սահմանադրության առնվազն 3 ուժ մինիմումը պետք է լինի ուրեմն ազգային ժողովը։ Սա մեկ։ Հիմա եթե երկրորդ եւ երրորդ տեղերը հայտարարեն, որ ընտրությունները կեղծված են եւ դրա համար իրենք ունեն բոլոր հիմքերը, միայն Քոչարյանի ընտրություններից 1 օր առաջ 100 հազարավոր այդ թրուցիկները, որ բաժանեցին, թափեցին փողոցները, հետո պատիվ ունեմ շտաբի անդամներին էին ձերբակալել, խուզարկություններ էին անում։ Միայն, լսեք, միայն այդ թրուցիկների պարզը քաղաքացական պայմանագիրն է բանալու, որտեղ նրանք են շահագրգիր, միայն այդ փաստը հերիք է, ես չեմ ասում լիքը փաստեր, որ ուրեմն Հայաստան Դաշինքը հայտարարի, որ չի ընդունում ընտրությունները ու դուրս գա, ինչպես նաև երրորդ տեղում, բայց նա ձայն ունի, սա հələ կեսը չէ, այս 1.8-18% պակաս է Վանեցյանի Դաշինքը, իսկ նա 21.04% Հայաստան Դաշինք ունի, 5.23%։ Okay, 5.23-ին պակասում է ուրեմն 1.67 հարյուրական տոկոս, իսկ Հայաստան Դաշինքին չի պակասում, նա անցել է 21.4%։ Հիմա եթե իսկապես հրաժարվի, ապա ընտրությունները դառնում են անվավեր, չի բավարարում 3 կուսակցությունների պայմանը, ճիշտ է, սահմանադրության մեջ լիարժեք չի մարամասնված, հա, այդ դեպքում ոնց ինչ-ինչոց, բայց գրված է հետևյալը, որի մասին Մուկուչյանը ասեց, Մուկուչյանը չասեց նոր ընտրություններ թե ինչ-ինչոց, բայց Մուկուչյանը ասեց, որ հրաժարված կուսակցության, այսինքն հաղթած հրաժարած, հաղթած նշանակում է շեմ անցած կուսակցությունը, եթե դուրս է գալի, նրա փոխարեն մյուս կուսակցությունը չի կարող գալ մտնի, այն հերթականությունը գա 24-23-ը, չի կարող գալ մտնի, այդ նշանակում է ուրեմն ճգնաժամ, սահմանադրական ճգնաժամ, ընտրական ճգնաժամ, եւ
Այսպես թե այնպես նոր ընտրություններ։ Հիմա հարցը կայանում է հետևյալում։ Հայաստան դաշինքը որպես այդպիսին շատ լավ իմանալով, որ եղել է մասսայական զանգվածային զեղծարարություններ եւ եղել է հստակ ու կոպիտ չորոք նկարչություն։ Ինքը կգնա միջև վերջ, ինքը դուրս կպայքարի միջև վերջ, կհայտարարի, որ ընտրությունները զեղծված են եւ այլ եւ այլն, եւ դուրս գալով կփլուզին այս դավաճան Նիկոլի եւ նրա հետեւում կանգնած պապաների, կրեմլյան պապաների ամբողջ պլանը։ Սա է հարց, քանի թե ոչ, որտեւ այստեղ ինչու է Նիկոլը մնում, ինչու են ուզում անպայման, ձեր նախկին հարցը հենց այդ է, այսինքն եթե բոլորի մոտ նստածը որ Նիկոլն է, հա, Կրեմլի մարդը, Քոչարյանն է Կրեմլի մարդը, բայց եկեք շատ Աշոտը շատ հետաքրքիր պատասխանեց ասել։ Սասան առաջինը շնորհավորեց Նիկոլ Փաշինյանին։ Այո, դա հստակ։ Դրանից հետո Գարո Փայլյանը Թուրքիայից։ Դրա այդ արդեն գործակալ։ Հիմա խնդիրը շատ ճիշտ իր գործընկերներ։ Երբ որ ես թողեք շարունակեմ։ Ուրեմն հարցը հետևյալն է։ Կգնա միջև վերջ, եւ ինչու Կրեմլը նախապատվություն է տալիս ոչ թե Քոչարյանին, այլ տալիս է Նիկոլին։ Նիկոլը հստակ հայտարարեց միջև ընտրություններն էր, որ կա փաստաթուղթ, որ ինքը պետք է ստորագրի, ճիշտ է։ Այսօր ադրբեջանական եւ թուրքական, հա, լրատվամիջոցներից մենք տեսնում ենք, որ նրանք ասում են կարսի պայմանագիր եւ շարունակություն։ Կա խաղաղության պայմանագիր, որը պետք է ստորագրի Նիկոլը, հա։ Կա ադրբեջանի տերիտորիալ ամբողջականության ընդունում Ղարաբաղը ադրբեջանի կազմ։ Այս հարցը կա, հա։ Կա երկու միջանցք տալու խնդիրը։ Սրանք բոլորը արծածված խնդիրներ են։ Ահա թե ինչու շատ ավելի ձեռնտու է ձեր ասած Կրեմլին Նիկոլը, քաստե որևիցե այլ մեկը, անկախ նրանից ժամանակին կամ ներկայումս դրանք որքանով են, հա, իրա մարտի համարվե եւ այլն։ Այսինքն փաստացիորեն շատ հստակ, ուրեմն կայսրապետությունները ընդհանրապես չեն խաղում, հա, պրիմիտիվ մեկ բանաձևով խաղում։ Նրան էլ են ասում, հա, նրան էլ են ասում, նրան։ Խնդիրը այն է, թե ո՞րն է իրենց ֆավորիտը։ Իրենց ֆավորիտը Նիկոլ Փաշինյանն է։ Իրենց ֆավորիտը Նիկոլ Փաշինյանը, եւ ես ամեն ինչ հենց դրա հետ է կապված, այլապես Նիկոլ Փաշինյանը այդ գեներալների, հա, ոտքի կանգնելուց հետո այդ ահռելի սերժական քոչարյանական այդ օլիգարխի ամբողջ համակարգը 5 րոպե չէր կարա մնալ նոյեմբերի 9-ից հետո։ 5 րոպե։ Կուտենք, փախցնենք։ Նախ իրանք բերեցին, իրանք ասելով հենց Սերժ Սարգսյանը, որից հետո սա դարավ, ուրեմն Կրեմլյան խոսքը է, չեմ ուզում նա եթերով ասեմ, նրանց ուղակի գործածված գործիքը, հա։ Բայց այն է ծերնտու է, ահա թե ինչ են անում, հա, այսպես ասած, եւ այս ամբողջը բերում է մի հստակ բանի, որ այսօր հարց է դրված է, եթե Հայաստան դաշինքը գնա միջև վերջ, այսինքն հայտարարի, որ զանգվածաբար կեղծված են եւ ինքը լրիվ ցուցակով հրաժարվում է, ապա այս Նիկոլյան, այս սարկած նկարչությունը կփլուզվի, եթե չանի, սուսուփուս գնա մտնի ազգային ժողով որպես այդպիսի, այդ նշանակում է, որ նրանց վրա էլ այնպիսի լծակներ կան, որ իրանք էլ չեն կարող, ասենց ասած, թփրտան։ Այս ամբողջ սոուսը վերջիաշով հենց սրա մեջ է կանում, եւ մի քանի օրից մենք դա կտեսնենք, թե ինչպես կընթանա խնդիրները։ Մտեք հանդիպեցի այսօր, որ կարծես թե Հայաստան դաշինքը դիմել է համալրական դաշնա եւ անգամ հայտարարություն է տարածել, որ իրենք համալրել են ընդդեմ։ Արդյոք սա նշանակում է, որ իրենք պատրաստվում են նալ այլ ճանապարհով, քան գնալ սուսուփուս խելոք նստել նոր ձևավորված ազգային ժողովում։ Ամենա անշնորհակալ գործը պրոգնոզներ եւ բաներ տալն է։ Բայց ես ձեզ ասեմ, առայժմ իմ մոտ դա ստացվում է, չգիտեմ ինչի, ու երևի պատահականության արդյունք է, տենց համարենք, ամեն ինչ իր տեղում է։ Հիմա Նիկոլի նման անձնավորությունը յուրահատուկ, դա մեծ նվեր էր և Կրեմլի համար, և թուրքերի համար,
որտեվ այտենց երկրորդ հային հայ ազգանունով, իրանք երկրորդին չէին գտնի։ Դուք հաստվեցիք ինչի Քոչարյանին դավաճանել, դուք Քոչարյանին չեն դավաճանել։ Ուղղակի Քոչարյանը որոշակի առումով հնարավոր է այդ ասած քայլերին գնալուց 20 անգամ մտածեր ու կարող էր նաև իր խորամանկությամբ անընդհատ հետաձգեր, ինչպես արեցին երկար պատմության։ Իսկ Նիկոլը Փաշինյան կոչեցավ, ինքը ուրիշ կորցնելիք չունի, ինքը իր արածը հոգիծի, ինչ արա ինքը, այսօր խեղաթուրեց ամբողջ հայության պատմությունը, ինքը այսօր վերջ տվեց հայ կոչվելուն, ինքը այսօր ամեն ինչ արել է դրա համար, ինքը փլուզեց դպրոց, մանկապարտեզ, ինչ կարող էր, ինքը գիտի ինչ արա և ինչ ա ստացել դրա դիմաց, իր կյանքը և իր, այդքան չեմ ասի, որ ինքը ընտանիքի կյանքն է ապրում, իր ապրելու իրավունքը այս տեսքով է հատուցում, այսօր Նիկոլին ինչ փաստաթուղթով Ռուսաստանը Թուրքիայի հետ համատեղ դեմ տա, նա ստորագրելու է, սա է Հայաստանի ապագան։ Հիմա ինչ վերաբերվում է, թե Քոչարյանը կգնա մինչև վերջ, թե չի գնա, ես համոզված եմ, որ չի գնա, ես համոզված եմ, որ անգամ եթե որոշակի փոփոխություններ, բողոքներ ներկայացնեն եւ այլն, այդ բողոքները ստանալու են միանշանակ պատասխան, ուզում եք անգամ ասեմ ինչ անեն, դրանք հատուկ ազդեցություն չեն գործել ընտրությունների վրա, այդ պատասխանով ով ինչ ուզում է բողոքի, ուզում ես միլիոն 200 հազար են քվեարկել, միլիոն 700 հազար բողոք բեր, միլիոն 700 հազար բողոք բերես, մեկա սա արդեն գրանցվելու է, ուղղակի ստեղ մի փոքր ինձ համար անհասկանալի բան գոյություն ունի, որը նաև դրա պատասխանը կտա, ինչի չմտավ Լուսավոր Հայաստանը, ինչի չմտավ Բարգավաճը, ինչի են Մանրամունը, Բևեռը չմտավ, այն մյուսը չմտավ, ուրեմն հանկարծ եթե պլան ան խախտվի, որը որ հիմա իրանք նախագծել են, նրանք մտելու են պլան B-ի մեջ, դեռ գոյություն ունի ազգային դաշտ, որը շատ հնարավոր է, եթե իրանց պլան Ա խախտվեց, մտնի խաղի մեջ, ոչ թե խաղի մեջ իրանց արդեն կարգերով, մենք կոնկրետ հաշվարկեցինք 70% բնակչության Հայաստանի, չէի ասել անցյալին ու ներկային, չգնալով տեղամաս, սա շատ կարևոր հանգամանք է, այդ 30-ը ոնց ուզում են տեղավորեն, եթե ազգային դաշտի ներկայացիչները մտան պայքարի և ես դիմում եմ Սփյուռքին, դուք մի փրկություն ունեք, որպիսի ունենակ հայրենիք և ունենակ Հայաստան, ապավինեք ազգային ուժերին, սրանք են, ովքեր որ ապագա պետություն են կերտելու, եթե ոչ, մենք պետք է տրամաբանորեն սկսենք մտածել նոր ու նոր դպրոցներ ադրբեջանական բացենք, որպիսի թշնամու լեզուն լավ ուսումնասիրենք։ Բայց տեսեք, փաստացի ինչ է ստացվում, ձեր նկարագրածով, հիմա Հայաստանին էլ ավելի մեծ աղետ է սպասվում, Նիկոլի դեմքով, ինչ անել ես իրավիճակում, պարոն Արմին, ինչպես, օրինակ, ձեր ուղերձը ժողովրդին, տեսեք, դուք ասում եք, որ կեղծարարություններ են արվել, իր ժողովրդի ճնշող մեծամասնությունը ստացվում է հիտակից, մեծամասնությունը դեմ է այդ ամենին, այդ դեպքում ինչպես վարվել, ինչ անել, որովհետև տեսեք, ուղղակի պարզապես նստել չգնալն էլ այս դեպքում, ձեռը տալիս Նիկոլ Փաշինյանին, ձեռը տալիս Նիկոլ Փաշինյանին, նա հանգիստ կարող է անել իր ուզածը, այս դեպքում մենք ինչպես վարվենք։ Ուրեմն նայեք, եթե երկրորդ և երրորդ տեղերում գտնվողները ոչինչ չանեն, այսինքն չբողոքարկեն և չհրաժարվեն ու նորից ընտրությունները, այսինքն չմերժեն այդ նկարչական ապարատը որպես այդպիսին, որը գործած ես Նիկոլը և նրա հետևում կանգնած Կրեմլի սատարումը, ապա այս պարագայում սուսուփոս տենց բանա տեղի ունենալու ու գնա սարսափելին, այսինքն այդ նոր
Քիչ առաջ հիշատակեցի այդ պայմանագրերի ստորագրությունը եւ այլն եւ այլն, ինչ որ մահը դեռ պետք է անի, որից հետո գնա։ Այս պարագայում հահը որպես այդպեսին կամ որևից է քաղաքական ուժ, քաղաքական հարթակով որից է բան չի անում։ Համաշխարհային պատմությունը ցույց է տալիս, որ այդ պարագայում միակ անելիքը մնում է շահան Նաթալիի նաթալիզմը։ Այսինքն ինչ ուզում ես խոսի, ինչ ուզում ես արա, կամ քեզ կարծեսած անտարբերության դեղին թավուտում են թողում, կամ է կարծեսած լրացնում են այս կամ այն կերպ, որովից է լծակ չունես, չագուշնել է իրա ձեռը, մեխնել է իրա ձեռը, ու իրա պապաների ձեռը, թփրտալու տեղ չունես, քաղաքական պլատֆորմը ոչինչ չունի անելու, երբ որ քաղաքական պլատֆորմը ոչինչ չի կարողանում անել, այս ժամանակ հայտնվում են ինքնազգաբերության գնացող որոշակի, հա, խմբեր, ուժեր, անհատներ եւ այլն եւ այս համաշխարհային ես չեմ ասում մեր պարագայում ոնց կլինի, ես չգիտեմ, ինչպես Աշոտը ասաց, ես չեմ ուզում մտնեմ ենթադրությունների ու բանի դաշտը, բայց համաշխարհային պատմական փորձն է ցույց տալիս, եթե չկա բռնապետության մեջ, կայսրապետության ճշմարտ տակ, եթե ընդհանրապես գոյություն չունի քաղաքական պայքար, գաղափարական պայքար, իսկ դրան գոյություն չունեն, ապա միակ պայքարի ձևը համաշխարհային պատմությունը ցույց է տվել, արևմուտքից մինչև արևելք ցույց է տվել, ուրեմն ազատագրական պայքարը, որը քաղաք, այո, բայց դա համաշխարհային, ուրեմն ՄԱԿ-ի կանոնադրության մեջ կա, Ամերիկայի բանի մեջ կա, սահմանը մեր մոտ էլ կա, որ մարդը իրավունք ունի, հա, մարդը կամ խումբը իրանք ունի անհնազանդության, նույնիսկ զինված անհնազանդության բռնապետության դեմ, սա մարդու իրավունքն է, մնում է միայն դա։ Ձեր հարցի պատասխանը, ես մենք մեր կարծիքը իմիջիալոց ասեմ նրանց, ովքեր որ հետևել են մեզ, մենք ասացինք, որ այս կեղտոտ ընտրությունները սկիզբ են դնում հայ ազատագրական պայքարի։ Մենք հետևողը բար ենք լինում, այն բոլոր ասասները առաջորդվայից մինչև այսօր նույնն են, մենք շարունակելու ենք մեր պայքարը, մենք փորձելու ենք վերջապես սփյուռքին բացատրել, որ եթե դու չունենաք հայրենիք, հայ ազգը, հայ ազգը ինքնիստինքյան մի քանի ուրեմն տարիների ընթացքում լուծվելու ու գնա։ Իրանք այսօր հիմա ապրում են, սփյուռքը հատուկ ապրում է այն բանով, հույսերով բանով, որ ինքը հայրենիք ունի, այո, դա իրանց պահում է այնտեղ, դա իրանց պահում է, հիմա պատկերացրեք անտուրան անտեղ քրդի շունը ինչ արելու, ով ուզի խփի, ով ուզի լալի, այս է անում այսօրվա կառավարությունը, ինչին դեմ ենք մենք, հիմա ինչ ճանապարհներ կան ռեալ, ռեալ ճանապարհներ կան, ուղղակի սա ինչի, մենք պետք է սկսենք ինքնակազմակերպվել, մենք պետք է գոնը կարողանանք կոչանել սփյուռքին, հասկանա ինչ է անում այս կառավարությունների հետ, ոչ մի այդ գումարներ ուղարկելը, որ սրանք սաղ զրո են, ոչ մի բանը տեղ չի հասնում, երբևիցե դա չի օգնել իրանց այդ հավաքները, որ գիշերով կլոր մի օր գումարը հավաքեին կազմը, դա ոչինչը չի օգնել, ու տենց բաներով մի զբաղվեք, սկսեք ինքնա կազմակերպվել, հենց սփյուռքումը պետք սկսել օղակները, որտև ընդեղ իրավունքները շատ են, Հայաստանում խաղի կանոններ անգամ քաղաքական չկան, այսօր ասֆալտ ինքը փռեմ, մեխը թխփեմ գլխիտ, այ բոշա եւ այլ, այ եթե կառավարությունը իր ազգանը բնակչանը այդ լեզվով է խոսում, հիմա ես ասեմ, ում էր սպառնում, ինքը ո՞ւ չէր սպառնում Ռոբերտ Քոչարյանին, ո՞ւ չէր սպառնում Սերժ Սարգսյանին, ինքը սպառնում էր բնակչությանը, որտեվ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը ինքներ իրանց պատգամավորական անձեռնամխելությունը ապահովեցին, ինչին մենք հենց սկզբից ասում ենք, մեր առաջի քայլը, որ լինի պարլամենտում պատգամավորական անձեռնամխելությունից ազատվելն է, այսինքն դա ապահովելու
իրանք հիմա իրանց ոչիրը լուծելու են ժողովրդից ու նրանցից, ովքեր որ դեմ են իրանց անելիքներին, այսինքն մեզանից, ես է խնդիրը լինելու, խաղի կանոն չկա, որով դու կարող ես դամ, նրամար կոչ ենք անում, Սփյուռքում, բնակվող, մեր բոլոր, հայերին և տեղում բնակվող Հայաստանում, բոլոր հայ, ով իրան հայ է զգում մինչև օրս, ինքնա կողմնորոշվել, ստեղծել փոքր օջախներ, հայկական օջախներ, մշակույթից բռնած եւ այլ եւ այլն, նժդեհի միայնակը, այդ է պետք կարողանալ, վճռական միայնակ ամեն շրջանում, ես կարծում եմ մենք այո, ժամանակ չունենք, ամեն ամեն շրջանում պետք է նժդեհի վճռական այդ միայնակը իր կողքը 5-10 հոգի մարդ ունենա ու կապվենք իրար հետ, փորձենք այս ելքերը գտնել, կա ելք, ելքը միշտ լինում է, չկա տենց պատմել, 100 տարի առաջ այսօր Արտուր Արմինը շատ հետաքրքիր բան ասեց եւ ինձ էլ, երևի դուք ասես, չէ Արտուր ջան, Տերյանի խոսքերը գլխիցը դուրս չէին գալիս, սպանվում է ես, սպանվեցի, հա, ես ավել բան չասեմ, ինքնա կազմակերպվեք և մեզ հետ կապ պաշտպանեք, մեզ պետք են մարդիկ և Սփյուռքում դուք լավ հիշեք, հայրենիք եք կորցնում, ես մատս հենց նենց չեմ թափտալ, ես պահանջում եմ ձեզանից, ուղակի պահանջում եմ, իմացեք ու ինչով եք օգնում, նախին առաջ ուզում եմ տերյան անդրադառնամ, քանի որ ես մի 25-26 տարի ապրել եմ Սփյուռքում, լայն ճանաչում Սփյուռքը, դեռ մի կյանք եմ դրել, հա, հայկականության կազմակերպելու հետ կապված, այդ ու մեջով եմ անցել, այդ հույսերը չունեմ, ոնց որ իմ ընկեր Աշոտ ունի, դե ես միշտ փորձում եմ չեղած տեղից մի ելք գտնել, բայց դե շատ լավ հասկանում եմ, ես շատ ուզնայ, գուցե, գուցե քրիտիկական վիճակներում ժողովրդի մեջ մեկ էլ արթնանա, հա, այն որ ասենք կլիկ, մեկ է ուրիշ մարդ է դառնում, հա, այդ կայծը արթնանա եւ ուրիշ բան ստեղծվի, ինչպես սևակներ ժամանակին ասում, ասում են երբ չկա հնար ու ճար, խնդիրն են գտնում հնար, ասած մոտավորապես այսպես, այսա կարող է պատահի, այլապես այնպես Սփյուռքը տարային է կազմակերպված, հիմա կամ ձեր հարցի պատասխանը, երեք գիշեր երեքով չենք քնել մինչև առավոտ, Աշոտին եմ գրում, Աշոտն է ինձ գրում, մեկ էլ Լուսինեն է ինձ գրում, ասում է գրել է խելագարվում է, այնպես շուտ բան չէ գրեցիք, եւ ես առավոտը ասենք կիսա արդեն քնած վիճակում գլխիս մեջ ասում եմ, արդես ինչ տողեր, ես ինչ տողա չեմ կարող եմ ձերբազատվեմ, հիշեցի Տերյանի, ուրեմն 100 տարի առաջվա միթե վերջին պոետն եմ ես, վերջին երկիշտին երկրի, այսինքն միթե այն մարդը ընդեղ էլ կանգնած էր հայ ժողովրդի լինել չնելու հարցը եւ վերացման հարցը, այսօր էլ անցել է ոնց որ ասած շրջապատի տպակության, հա, այդ սպիրալը, եւ այսօր էլ կարծոցը չգիտեմ, խի ամբողջ գիշեր ու այդ առավոտվա մեջ միչեվ այդ նույն տողերը հնչում էր գլխիս մեջ, ոնց թե միթե ես այսքան ապրեցինք, հասանք որ ես էլ տենանք, միթե վերջինն ենք, որտեվ մենք ունենք դեմոգրաֆական աղետ, թվականակ այս տարածաշրջանում, որը որոշիչ է, հիմա սահմանները բաց են, մի ահռելի հարյուրազարավոր մարդիկ են դուրս գալու երկրից, եւ այդ խնդիրն ենք ունենալու, այս դավաճանից չենք կարող ազատվենք, սա ազգային ուժեր հասկացողությունը որպես այդպեսին, հա, ոչ պլատֆորմ ունեն, ոչ էս ոչ են, ու մեծամասնությունը, որ իրենց ինքնակոչ ազգային է համարվում, այս կամ այն պապաների թևի տակ դուդուկ նվագող եւ ֆոն ստեղծող իրական ազգային չէ, հասկանում եք, այս վերջի հաշվով 30 տարում այս դաշտում մենք ցորեն չենք ցանե, մոլախոտ աճը, մենք ուզում ենք հիմա նորմալ բերքահավաք ունենալ, հա, այս ամբողջ ԿՊ-ի ու այս ջահելության ահռելի տոկոսը, հա, ինքը իր էությամբ բան արժեքների, ազգային արժեքների կրողը չի, դրանք Վրաստանում չեն ծնվել, չգիտեմ Ռուսաստանում կամ Ամերիկաներում չեն ծնվել, ստեղ են ծնվել, այսինքն պետականորեն 30 տարի շարունակ մենք չենք դասիրակել նժդեհյան այն վճռական միայնակ կի սերունդը,
որ այսօր ասենք հա բերքահավաք ունենենք, ունենք ու վաղը ավելի լավ է լինելու։ Չունենք դա, բայց հենց այդտեղից էլ պետքա սկսենք ու հենց հիմա ու շատ շտապ ես դրա մասին եմ ասում։ Սատիլար, սատիլ նորից պետքա կարծեսս աշխատանք տանել, բայց դա լինելու է պարտիզանական պատերազմ, քանի որ մենք չունենք պետական լծակներ։ Չունենք կարծեսած գերհզոր ֆինանսական անհատներ, որ այդքանը հասկանում են ու կայնում են մի փոքր մարդկանց խմբի կամ մի որոշակի խմբի ազգային ուժիշ կողքը ֆինանսներով, որպեսզի սկսենք դաստիարակության փորձը։ Դու կիսահզոր էլ չունենք, որ ասում են գերհզոր, մտածում են հզորներն ունեն, գերհզոր ենք մանգալ, կիսահզորներն էլ չունենք։ Մենք մեզ ինքնաֆինանսավորող կազմակերպություն ենք։ Մեզ անձամբ ոչինչ պետք չի։ Ես կոչ արեցի գորիսցիներին, մեկ միլիոն դրամի հավաք, մի կոպեկ ոչ մեկ չարձագանքես, ջրի համար։ Իսկ հիմա մի հատ հլը թող փորձվեն, քանի տրիլիոն ծախսեցին այս ընտրություններին։ Այո։ Եվ այսօր քաղաքական դաշտում, քանի որ կանոն չկա, ուշադիրը պետք դնել, պարոն Արտուրյանը։ Ուշադիրը պետք դնել, որտեղ սկսելու են հիմա խժդժություններ, վենդետաներ, քաղաքական սպանություններ, անհիմն մեղադրանքներ եւ այլն։ Ուրեմն սա ամենը մենք ականատես կլինենք, բայց մենք պետք է կատարենք մեր աշխատանքը։ Այ ազատագրական պայքարը պետք է տեղի ունենա, եթե չունեցավ, տեսնա այստեղ։ Եվ վերջում մի հատ կոչով բոլոր կուսակցություններին, որոնց վրայով անցավ այս ընտրությունները, այսինքն Նիկոլյան, այս այլանդակությունը բոլորին ոտնատակ արեց, բոլորն են կորցրել, բոլորն են խայտառակել, ես կոչ եմ անում, անկախ նրանից դուք լիբերալիստ եք, դեմոկրատ եք, կամ ինքներդ ձեզ կարծես համարում եք ազգայնական, կամ արևմտական եք, թե ռուսամետական եք, բոլորիդ են կոչ անում։ Այսօր համար առաջի խնդիրը գաղափարական չէ, դավաճան Նիկոլից ազատվելու հարցն է։ Բոլոր այն կուսակցությունները, որոնք մասնակցել են ընտրության, այդ թվում եւ Հայաստանը, Դաշինքը եւ մյուսը, միջև ամենակիչ ձայն հավաքողը, տղամարդու նման երկիրը փրկելու համար դուրս եկեք, մինտ ունեք ընտրություններ, ինչպես մենք ենք հայտարարել նախորդ եւ հիմա։ Ընտրությունները լեգիտիմ չեն, կեղծված են եւ մենք մերժում ենք դա։ Բարձացեք ու հայտարարեք եւ փորձենք իջի քանել այս ընտրությունները։ Եվ բոլորս միանենք, ձերբազատվենք այս անհեթեթ արարածից, որը բառացիորեն ռուս-թուրքական խնդիրները լուծելու քայլեր է շարունակում անել եւ պիտք է անի, ինչպես ինքը ասել է։ Սրա դեմը կանգնելու համար ես կոչ եմ անում բոլոր կուսակցություններին, եթե դուք ձեզ համարում եք հայ, եթե դուք ձեզ համարում եք, որ Հայաստանը ձեր համար գոնե այսքան թանկ է, եկեք մոռանանք բոլոր կարծեսած մեր գաղափարական, չգիտեմ ինչ, բոլոր տարաձայնությունները եւ առաջի խնդիրը դնենք ոչ թե ազգային պետություն, ոչ թե չգիտեմ ես ինչ, այլ դնենք դավաճանից ազատվելու խնդիր, եւ բոլորով հանդերձ մենք դրսից, դուք էլ մասնակցել եք ներսից, հայտարարեք, որ ընտրությունները լեգիտիմ չեն ու իջիք դարձրեք այս ընտրությունների կեղծված արդյունքները, սա իմ քոչն է։ Այս դրանք դա իրականանա, կներեք, այդ կոչը ես էլ եմ անում, այ դա իրականացնելուց հետո մենք ունենք երկու հատ պաուստային շատ հզոր քայլ, դրա մասին կասենք, եթե այդ կոչը անեմ։ Ինքս միանում եմ այդ կոչին, ասեմ ավելին, որ ես դեռ մինչև այս ընտրություններն եմ շարունակ այդ թեզը շրջանառության մեջ էի դնում տարբեր հարթակներում, որ հիմա համարմեք խնդիրը իսկապես Նիկոլ Փաշինյանից ազատվելն է, եւ այս դեպքում պետք է մոռանալ բոլոր տարաձայնությունները։ Հարգելի հայրենակիցներ, միացեք բոլորը, թեկուզ դուք անհատներ եք, թեկուզ եթե որևէ կուսակցության անդամ չեք, իսկապես հիմա Հայաստանի համար մեկ գերխնդիրը ժամ առաջ Նիկոլ Փաշինյանից ազատվելն է։ Հուսանք, որ չենք խելագարվի, տեսնենք այն ամնայնիվ լուսավոր պայծառ Հայաստանը։ Մաղթում եմ ձեզ, որպեսզի սառնասիրտ լինեք, սթափ դատեք, և հիշեցնեմ ձեզ, որ եթերում ազգային հայեցակարգ հաղորդումն էր, և իմ հյուրերն էին Համահայկական ազգային համադրություն շարժման հիմնադիր համակարգող Արթուր Արմինը և նույն կառույցի հասարակական նախաձեռնությունների համակարգող Աշոտ Կոշկակարյանը։ Հետևեք մեզ մեր YouTube-յան ալիքում ամեն երկուշաբթի, չորեքշաբթի ու։ Եվ մնացեք սիրով։